ամենաակտուալ թեմաներից են նևրոտիկ երևույթները, որ մարդկանց միշտ հետաքրքրում է, որովհետև շատ-շատ մարդիկ կան, որ ունեն, օրինակ, օբսեսիվ կամպուլսիվ խանգարում ՕԿՐ, ունեն կպչուն մտքեր, ունեն խուճապային գրոհներ, ռումինացիա, դերեալիզացիա, դեպերսոնալիզացիա, հեսա ով որ այս ամեն ինչին ծանոթ չի, կասի, էս ինչ հայհոյանք էր, բայց ով որ ծանոթ է այդ բառերին, լավ հասկանում է ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, այո, շատ մասնագետներ խորհուրդներ են տալիս, ձեզ օգնում են, բայց ես ուզում եմ մի հատ շատ, սենց, չգիտեմ, հեշտ ա թե չէ, բայց մի բանով ասել, ոնց կարելի է այդ ամենը հաղթահարել, մինչև դրան անցնելը։ Երբ որ մարդը տագնապային գրոհներ ա ունենում, խուճապային գրոհներ, կողքից ով դա չի զգացել, անդադ ասում են, դե դու ուժեղ ես, ինչ ա եղել քեզ, մի հատ հավաքի քեզ, մի հատ դուրս արի, շատ հեշտ ա դրա միջից դուրս գալ, ինչ մտածելու բան ունես, այդ մարդիկ անգամ չեն կռահում, թե ինչպիսի դժոխքի միջով են անցնում այն մարդիկ, որոնք որ ունեն դերեալիզացիա, ՕԿՐ, խուճապային գրոհներ եւ այլն, իրանք դա ուղղակի չեն կարող պատկերացնել, քանի դեռ իրանք չընկնեն այդ վիճակի մեջ, իհարկե Աստված ոչ անի ընկնեք այդ վիճակի մեջ, ինչից է վախենում այդ բոլոր նևրոզային սիմպտոմները, մի բանից, անուշադրությունից։ Երբ որ դուք դադարեք ֆիքսվել նրա վրա, որ վայ սիրտս արագ ա խփում, որ վայ հեսա կմեռնեմ, վայ հեսա ուշքս կգնա, վայ ինչի էսքան երիտասարդ ես պետք է գնայի, ինքը կվերանա, ժողովուրդ։ Ուղղակի այդ պահին, պրիստուպի պահին, դա շատ դժվար է անել, դա պետք է նախօրոք անել, մինչև պրիստուպը։ Ինչ պետք է անել։ Նախ պետք է հասկանալ, որ երբ որ մարդը պրիստուպ ա ունենում, դա կորտիզոլից է։ Երբ որ կորտիզոլը արյան մեջ ա դուրս գալիս, այսպիսի երևույթներ են լինում, սիրտը արագ ա խփում, շունչդ կտրվում ա, գլխապտույտ, անգամ անդադ զուգարան ես վազում, հա, դա սա կորտիզոլի, այսպես ասած, շնորհքն է։ Եվ դա տևում է 15 րոպե, եթե դու չվախենաս, ուշադրություն չտաս դրանից։ Բացի այդ, ասեմ, սիրելիներս, որ այդպիսի երևույթներ ունեցող մարդիկ շատ երկար են ապրում։ Դա ոչ միայն վիճակագրություն է, իմ շրջապատում շատ կան այդպիսի մարդիկ, որովհետև ոնց որ մարմինը սենց կոնտրաստ դուշի նման մեկ սառը ջուր, մեկ տաք ջուր, ինքը առողջացնում է, հա, մարմինը։ Նույնն էլ պսիխիկան է առողջացնում այդ սենց բաները, հա, ամերիկանսկի գորկի։ Էնպես որ մյուս անգամ նախ մինչև այդ աշխատեք ձեր վրա, բայց եթե պրիստուպը գա, ասեք կորտիզոլն ա, 15 րոպեից կանցնի։ Ցանկացած ուրիշ բանով զբաղվեք, անգամ եթե ֆոնային գալիս ա այդ վախը, դա վախ ա, իսկ վախը հնարավոր է կառավարել ձեզ ուրիշ բանով զբաղացնելով։ Ես վստահ եմ, որ դուք